Երեք երեկոյան Ախթալայի հանքաղորշերից մեկում երկու աշխատակից թունավորվել է գազից ու անգիտակից վիճակում տեղափոխվել հիվանդանոց։ Նրանցից մեկն այսօր արդեն դուրս է գրվել, մյուսը դեռ բուժում է ստանում, բայց ընտանիքի անդամների պնդմամբ վիճակը լավ է և կյանքին վտանգ չի սպառնում։ Իրավապահները քրեական վարույթ են հարուցել պարզելու, արդյոք 2 կիլոմետր խորության հանքախորշում խախտվել են անվտանգության կանոնները։ Հիվանդանոցում դեռ բուժում ստացող Արամ Մելիքսեթյանի որդին Հովհաննես Մելիքսեթյանը, որ նույնպես աշխատում է հանքում, ազատությանն ասաց. «Գետնի տակ գազերը հանկարծակի շատացել են, ինչից էլ թունավորում է առաջացել»։ Ընկերության դեմ բողոք չունեն։ Գազն է շատացել, այդ պահին խփել է։ Ինքը պահի տակ է բարձրանում։ Պահի տակ, ինչի հետ կապված է բարձրանում։ Գազը դե ասում եմ, պահի տակ բարձրանում, բալոնը տան գազի բալոնը ո՞նց է տրակում պահի տակ։ Բայց նախորդ չեն ստուգում գազը ինչքան է քանակությունը մինչև իրանց մտնելը։ Մի քուր ջան, մենք դրանը կանգնացենք, մենք իմանանք ոսկի մեզ ինչ կարող է պատահի։ Սաղ եթե կարա դա պատահի։ Ախթալայի լեռնահարստացման կոմբինատի անվտանգության հարցերով պատասխանատու Մկրտիջ Մարգարյանի վարկածով ոչ թե հանքաքարերից առաջացող գազերից, այլ հանքախորշում աշխատող մեքենաների արտանետումներից է եղել թունավորումը, ասաց. Ամեն տարի պետական մարմինները փորձաքննություն են անցկացնում հանքում որպես արտադրական վտանգավոր օբյեկտ։ Պնդում է, կա եզրակացություն, ըստ որի բոլոր կանոնները պահպանված են։ Ըստ ընկերության պաշտոնյայի, գազերի կուտակումն առաջացել է անոմալ տաք եղանակի պատճառով։ Անոմալ տաքերի պատճառով հանքի ներսում այդ փոփոխանակություն լավ չի կատարվում։ Վինտիլյատորներն էլ չեն օգնում գրեթե։ Նայն հավանականությամբ ըստ բժիշկների ցուցումի իրանք թունավորվել էին այդ դիզվառելիքի արտանետված գազերից։ Արդեն լավ են, դուրս են գրվել, վաղվանից կանցնեն նորից աշխատանք։ Գրեթե ամեն տարի Ախթալայի փակ հանքում վթարներ են տեղի ունենում։ Վերջին 6 տարում 2 մահվան դեպք է եղել, 2 աշխատակից հաշմանդամ է դարձել, մի քանի վթարի հետևանքով բնությանն է վնաս հասցվել, բայց հարուցված քրեական վարույթները հիմնականում կարճվել են, պատժվողներ չեն եղել։ Մարդ մեռնում է, շինում են իրանց ապահովության պատճառով, մարդ զավալի տակ է մնում, քարերը թափվում ավերին, ասում են իր ապահովության։ Կոմբինատի արդեն նախկին հանքագործ Արթուր Գիգոլյանն ավելի քան 1 տարի գանված է անկողնուն Ախթալայի հանքի փլուզման հետևանքով։ Բժիշկների եզրակացությամբ 100%-ով կորցրել է առողջությունն ու անկարող է աշխատել։ Առանց թանկարժեք վիրահատության նա այլևս քայլել չի կարող։ Արդեն 1 տարի դատարաններում չի կարողանում ապացուցել, որ կոմբինատում անվտանգության կանոնների խախտման պատճառով է կորցրել առողջությունն ու պարտադրել ընկերությանը վճարել չստացած աշխատավարձը։ Մինչ դատարանը վերջնական վճիռ կհրապարակի, քննիչները քրեական վարույթն են կարճել հանցակազմի բացակայության հիմքով, որոշելով, որ հանքագործ Արթուր Գիգոլյանն է անփույթ եղել։ Կավայ շերտ արել։ Այդ կավայ շերտը ես դրամաստագետը չեմ, որ նայեմ, ասեմ, դա կավայ շերտ է, հորատեմ թե չէ։ Ես հորատող եմ, ասում եմ, ստի հորատի, հորատում եմ։ Կավայ շերտը լուբոյ մոմենտ կարող ուշի հանքը նստի։ Այսինքն իրանք պետք է գան նայեն, այդ կավայն շերտա թույլ չտան։ 7 երեխաների հայր Արթուրը, որ ստորգետնյա հանքախորշում հաշմանդամություն է ձեռք բերել, իր բոլոր ցուցմունքներում պնդել է. Ախթալայի հանքում անգամ անվտանգության տարրական կանոնները չեն պահպանվում։ Ենթադրում է, երեկվա պատահարի դեպքում էլ նախապես թունավոր գազերի չափումներ ու բավարար օդափողություն չի արվել։ Դաժե հնարավոր է այդ գազերը մի տարի, 2 տարի կուտակված լի աշխատողը մտնի ու այդ միտեղ մի քար շարժի բանանի ու այդ գազը հելնի օդ, ու այդ գազի պրոբը իրանք չեն գալի, երբեք չեն չապը, ես չեմ էլ տեղել, վինտիլյատր չկա, վինտիլյատրը պետք է դրնի այդ գազերը հանի, չէ դուս։ Ախթալայի կենտրոնում հանքի նախկին ու ներկա աշխատակիցները միջդեռ հանքը շահագործող ընկերության նկատմամբ մեղադրանքներ չեն հնչեցնում։ Այդ հանքը մեր ժողովրդին ձեռատալի, քանի որ ուրիշ աշխատատեր չկա, մարդը գետը հանքներ փակվի, սովիկը մատնվեն, լավ չի լի վիճակներուն։ 3 հանքում թունավորված աշխատակիցների դեպքին տեղյակ էին, կարող է պատահել, ասաց բնակիչներից մեկը։ Արդեն ուշք ելեն եկել, լավագործ են անել, դրանից դեմ ինչ ասեմ։ Բայց մի քիչ հաճախակի չի լինում, այս արդեն որ երրորդ դեպքն է։ Ադրբեջանն էլ հաճախակի կռիվն է, ով ա ինչ ասում։